Այլևս գոյություն չունեցող պետության հանրագիտարանը, որը իրավական փաստաթուղթ չէ։ Ասենք, այստեղ կարևոր է հասկանալ ամբողջ իրավական պրոցեսը, իսկ իրավական պրոցեսը նշում է, որ նախկին խորհրդային պետությունները Ալմատայի հռչակագրով 91 թվականի ճանաչվել են որպես անկախ պետություններ, իսկ համաձայն Ալմատայի հռչակագրի խորհրդային նախկին պետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները դարձել են միջպետական սահմաններ, եւ ըստ այդմ այն տարածքային միավորները եւ չափումները, որոնք խորհրդային ժամանակ գոյություն են ունեցել, շարունակում են գոյություն ունենալ։ Պարոն Կոստանյան, երբ որ դուք հերթով ես խնդրում եմ որակավորումներից դուրս, առանց որակավորումների, եթե հարց ձևակերպեք, փորձեմ պատասխանել։ Որքանով եք լուրջ համարում երկրի սահմանների այսպես շատ կարևոր առանցքային գոյաբանական հարցը որոշել հարագիտարանը։ Սահմանազատման գործընթաց պետք է տեղի ունենա, և որը համաձայն Ալմաթի հռչակագրի և ՄԱԿ-ի կանոնադրության ծրա մասին հայտարարություններ են եղել, և միայն այն հանգամանքը, որ ստեղծվել է համապատասխան հանձնաժողով, որը հայկական կողմից պիտի զբաղվի սահմանազատման աշխատանքներով, խոսում է այն լրջության մասին, որ մենք ընդհանուր այս գործընթացին տալիս ենք։ Պարոն Կոստանյան, երբ որ արցախցիները բռնի տեղահանվում էին, դուք կարծիք էիք հայտնել, որ հնարավոր է եւ հավանական է համարում իրենց Ադրբեջանի կազմում ապրելու հավանականությունը։ Հիմա էլ եք այդ կարծիքին, հաշվի առնելով այն զարգացումները, որոնք տեղ ունեցան սեպտեմբերի 19-ին, այն տեսանյութերը, հարյուրավոր զոհերի վերաբերյալ հրապարակումները, խոշտանգումները, դուք այդպիսի հանգամանքներում դեռ շարունակում եք նման տեսակետը։ Պարոն Ֆարաջյան, նման հարց ուղղելուց առաջ մինիմալ մեդիագրագիտությունը պետք ցուցաբերել եւ մի քիչ ավելի լուրջ վերաբերվել են աշխատանքին, որով զբաղվում եք, որովհետև իմ կողմից նման հայտարարություն չի հնչել։ Խնդրում եմ ստուգեք աղբյուրները, իսկ աղբյուրը հավանաբար Reuters-ի համապատասխան հոդվածն է, իսկ ես Reuters-ին հարցազրույց չեմ տալու։ Դուք այդ հարցերը գնացեք, նախ Reuters-ին, ես ինչպես փոխեք սկզբնախտես։ Եվ դուք եք կարող ցանոթանալ ձեր գիտական աշխատանքներին։ Լսում եմ։ Պարոն Կոստանյան, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի նախագահ համար արդյոք Բաքվի կողմից պարտադրվում է, որ 8 գյուղերը վերադարձվեն, եւ ի վերջո որ կետերին է կողմ Բաքուն, որ կետերին դեմ, մի փոքր փակագծեր բացեք, որպեսզի պարզվի։ Մեզ համար շարունակում է շատ սկզբունքային մնալ սահմանագծի հստակեցման հարցը, եւ մենք կարծում ենք, որ այս հնարավոր փաստաթղթի հարաբերությունների կարգավորման վերաբերյալ փաստաթղթի անկյունաքարը պիտի լինի երկու երկրների միջև սահմանագծի ամրագրում։ Կարևոր հարցերից է մնում նաև ապա շրջափակման գործընթացի 4 սկզբունքների արձանագրումը, որոնք նաև արձանագրված են Գրանադայի հայտարարության մեջ։ Նախկինում ևս առիթ եմ ունեցել նշելու, որ կարևոր է լինելու նաև վեճերի կարգավորման հստակ մեխանիզմի ստեղծումը։ Սրանք այն հարցերն են, որոնց շուրջ դեռևս պիտի երկու կողմերը մոտեցնեն իրենց դիրքորոշումները, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր գործընթացին, ինչպես եւ նախկինում հայտարարվել է, Հայաստանի Հանրապետությունը շարունակում է շահագրգռված մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման համաձայնագիր կնքել։ Որ գրում էիք բերել ենք Արցախը ցույց տալու, որ հանձնեք գայել են մեդիագրագիտությանը։ Ժորժյան չփարձաբանի եւ Ադրբեջանի միջև հնարավոր է
Ղազախստանի ապտանգության խորհրդի քաղաքուղարը հայտարարեց, որ Երևանի եւ Բաքվի միջև համաձայնագիրը խաղաղության հնարավոր է տեղի ունենա հարաբերությունները կարգավորեն, եթե տարածաշրջանային ուժերը չխանգարեն, նկատի ունենալով արևմուտքին, միևնույն ժամանակ նշելով, որ արևմուտքը տարածաշրջանում ապակայունություն է ներկայացնում, արդյոք սա նշանակում է, որ հենց արևմուտքի նկատմամբ որ խանգարում է Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության համաձայնագրի ստորագրմանը? Ես չգիտեմ ինչ նշել ի նկատի ունի Ռուսաստանի Դաշնության Պաշտոնյան, բայց Հայաստանի Հանրապետությունը կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները, ովքեր շահագրգռված են Հարավային Կովկասում կայունությամբ եւ խաղաղությամբ, կարող են աջակցել կարգավորման գործընթացին։ Պարոն Կոստանյան, խաղաղության խաչմերու ձևակերպումը շատ գեղեցիկ ձևակերպում է, իդեպ ուզում եմ ձեզ հարցնել, որևէ պետության պաշտոնատար անձ, հաստատուղ կամ կա այդպիսի մի բան, որ այլ պետության պաշտոնատար անձին կամ հաստատուղ մեր ձևակերպումը լինի, թե դա միայն Հայաստանում օգտագործվող վարչապետի կողմից այսպես ստեղծագործած ձևակերպում է, որը ոչ միտեղ չենք հանդիպում, էլի բացի կառավարության նիստերում դրա մասին խոսելու։ Սա կառավարության կողմից ըստ էության տեսլականն է, թե մենք ինչպես ենք պատկերացնում ապա շրջափակումը տարածաշրջանում եւ ինչպես ենք պատկերացնում Հայաստանի Հանրապետության որպես փոքր մեր ռեգիոնում եւ ընդհանուր առմամբ լայն ռեգիոնում կոմունիկացիաների հաբ դառնալու ծրագիրը։ Այս նախագիծը ակտիվորեն մենք քննարկում ենք եւ ներկայացնում ենք մեր բոլոր միջազգային գործընկերներին, վերջերս տեղի ունեցող բոլոր հանդիպումներին։ Պաշտոնական անվանումն է խաղաղության խաչմերուկը, թե այո, պաշտոնական անվանումը կառավարության կողմից ներկայացվող ծրագիրը պաշտոնապես անվանվում է խաղաղության խաչմերուկ, երբ մենք մեր գործընկերների հետ խոսում ենք ապա շրջափակման մեր տեսլականի մասին, ներկայացնում ենք մեր նախագիծը, որը անվանում ենք խաղաղության խաչմեր։ Պարոն Կոստանյան, հանրությունը ինչպես կարող է ցանկանալ ձեր դիտական աշխատություններին? Հանրությունը կարող է հարկեղած դեպքում առկա իրավական մեխանիզմների միջոցով եւ օգտվելով համապատասխան օրենքներից հարցումներ ուղարկել եւ ցանկանում։ Մենք հստակ պարզաբանենք, հարցումը գյուղերի վերադարձը Բաքվի կողմից պահանջ է, որպեսզի խաղաղության պայմանագիրը կնքվի թե ոչ։ Ես կարծում եմ, որ կոնկրետ այդ հարցին չեք կոնկրետ այդ հարցին պատասխանելով նման կա անցալում, որ խնդիրները, որոնք կապված են դելիմիտացիայի հետ եւ իսկ ըստ էության սա դելիմիտացիայի հետ կապ ունեցող խնդիր է, հենց դելիմիտացիայի հանձնաժողովների միջոցով։ Իսկ հանձնաժողովը այսինքն նման պահանջ կա Բաքվի կողմից։ Ես նշեցի, որ նման խնդիրները պիտի քննարկվեն դելիմիտացիայի հանձնաժողովում։ Հանձնաժողովը դրա մասին հանրային տեղեկատվություն տարածվել էր, ամիսներ առաջ էր տեղի ունեցել, այս պահին դեռևս նոր նիստի անցկացման անկետներ չկան, եթե լինեն բնականաբար պատշաճկերպով հարցնի դիազը։ Ադրբեջանը շինցուկ իրական գործերով հա ձերբակալել, կալանավորել է Արցախի նախկին պարտոստիչան ղեկավարությանը, նաև քաղաքացիների, ինչ է արվում Մարկոս նախարարության կողմից նրանց շուտապույտ վերադարձ ապահովելու համար։ Թե ձեր նշած դեպքերով, թե եւ թե մնացած դեպքերով, երբ ապօրինաբար մեր հայրենակիցները շարունակում են պահվել Ադրբեջանում, Հայաստանի Հանրապետությունը եւ Արտաքին գործերի նախարարությունը բոլոր միջազգային հարթակներում, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին, բարձրաձայնում է այս խնդիրը։ Մենք գիտենք, որ կան իրավական գործընթացներ նաեւ Միեդում, միջազգային արդարադատության դատարանում, մենք ամբողջ գործիքակազմը, որը հասու է Արտաքին գործերի նախարարությանը, օգտագործում ենք, որ օր առաջ մեր բոլոր հայրենակիցները, այդ թվում նախկին պաշտոնյաները վերադառնան։ Սպասելիքները ինչպիսին են միջազգային կառույցներից, հաշվառելով, որ իրենք մեղմացած այլ դիրքորոշումները որտեղ գրում եւ միջազգային հարույցներից, սպասելիքները այդքան էլ միշտ մեծ չեն լինում։ Ինչի նկատի ու մենք պատերազմի ժամանակ միջազգային հարության անտարբերությունը կառույցների Ադրբեջանի որտեղ գրած դիրքորոշումը մի այդ որոշումների վերաբերյալ լաչինի միջազգինը բառը իրական։ Դիտեք, որ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում
տեղի ունեցած նիստերի ընթացքում մենք հստակորեն արձանագրել ենք մեր դիրքորոշումը, որ ըստ մեզ Լաչինի միջանցքի փակումից սկսած եւ մինչ այդ նույնպես միջազգային հանրությունը ադեկվատ չի արձագանքել ստեղծված իրավիճակին եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի ցույց տվեք ավարտը Լեռնային Ղարաբաղի տեղի ունեցած բռնի տեղահանումը նաեւ միջազգային հանրության անգործության հետևանք է, բայց մենք շարունակելու ենք եւ շարունակում ենք աշխատանքներ միջազգային գործընկերների հետ, որպեսզի ավելի ադեկվատ եւ տարածաշրջան կայացան եւ խաղացան ուղված հստակ քայլեր ձեռնարկեն եւ արարեստության պարագայում ամբողջությամբ կիրառեն այն գործիքակազմը, որը իրենք ունեն։ Նոյեմբերի 23-ին հաղորդակցություն Տեսականորեն հնարավոր է եւ մասնակցել եւ չմասնակցել։ Պարոն Կոստանյան, մասնակցեք, չի ստացվում, որ դեֆակտո դուրս է գալիս։ Դեֆակտո դուրս գալ է ձևակերպում, ես չեմ հասկանում, կա իրավական process, նման իրավական process հապիս դուրս գալու այս բանից։ Պարոն Կոստանյան, ի վերջո Հայաստանի պաշտոնական տեսակետը ո՞րն է, խաղության պայմանագիրը շակերտներում ասած ում խավորության պետք է ստորագրվի, եվրոպական հանրության թե Ռուսաստանի։ Մենք չենք կարծում, որ այստեղ ինչպես դուք նշեցիք խավորության հարց կա, մենք կարծում ենք, որ մեր բոլոր միջազգային գործընկերները, ովքեր իրապես շահագրգռված են տարածաշրջանի կայունությամբ, կարող են աջակցել գործընթացին։ Պարոն Կոստանյան, որը առաջընթացվա, վերջերս վարչապետը հայտարարել է, որ կարող են լավ նորություններ ունենալ։ Վերջին հանդիպումը բարձրաստիճան գիտեք տեղի ունեցել Թեհրանում, 3+3 պլատֆորմի շրջանակներում երկու նախարարների միջև, եւ քննարկվել են տարածաշրջանային կայունությանը վերաբերող եւ երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցեր։ Մենք վերահաստատել ենք, որ պատրաստ ենք օր առաջ կյանքի կոչել այն համաձայնությունները, որոնք արդեն իսկ ձեռք էին բերվել դեռևս նախորդ տարի երկու երկրների հատուկ բանակցների կողմից եւ վերահաստատվել էին հետագայում թե բարձրագույն մակարդակով, թե արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Կարծում ենք, որ թուրքական կողմը պիտի դրականորեն արձագանքի մեր պատրաստականությանը, բացելու սահմանը երրորդ երկրների քաղաքացիներին, ինչպես նաև դիվանագիտական ազնագիր գրող անձանց համար։ Բյուսելու նախատեսվում է հանդիպում առաջիկա շրջանում, հա Բյուսելում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այս պահին որևէ հստակ հանդիպման մասին պայմանավորվածություն չկա, բայց բնականաբար հստակության պարագայում մենք պատշաճ կերպով կիրազեկ ենք հարցը։ Եվ վերջում, հա, կարող ենք ասել, որ բանակցությունները խաղում են, քանզի կարծես թե առաջնորդների մակարդակով հանդիպումներ տեղի չի։ Առաջնորդների մակարդակով հանդիպում տեղի չի ունեցել, սակայն մենք շարունակում ենք աշխատանքները։ Ամեն դեպքում միջնորդները որոշակի աշխատանք են իրականացնում նաև նոր հանդիպում կազմակերպելու ուղղությամբ։ Գիտեք, որ երեք Երևանում էր նաև ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն, մենք մշտական կոնտակտի մեջ ենք գտնվում նաև մյուս միջնորդների հետ, այնպես որ սպասում ենք, որպեսզի տեղի կունենա նոր հանդիպում, մակարդակի, վայրի եւ միջնորդի մասին այս պահին դեռևս կդժվարանա ասել։ Շնորհակալ եմ։